Փետրվարի 6-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները շտապեցին ստացված օպերատիվ տվյալներն իրացնելու։ Արդյունքում բերման ենթարկվեց 2 անձ, որոնք ըստ ստացված տեղեկությունների զբաղվում էին գրպանահատությամբ։ Օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Արմեն Ասատյանը եւ Արման Դանելյանը պատրաստվում էին կատարել գողություն։ Մենք նրանց պայեցինք մեր տեսադաշտում եւ քիչ անց նկատեցինք, որ Մաշտոցի փողոցի 58 համարի երթուղից իջան եւ արագ հեռացան։ Անմիջապես հետապնդեցինք նրանց եւ բերման ենթարկեցինք ոստիկանության կենտրոնականի բաժին։ Արմավիրի մարզի Արևշատ գյուղի բնակիչ 43-ամյա Արմեն Ասատյանը բաժնում խոստովանեց, որ ընկերոջ հետ մի կնոջ պայուսակից գողություն են արել։ Նրանց անձնական զնությամբ հայտնաբերվեց գաղտնի հափշտակված դրամապանակն ու ակնոցը։ Քննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 14-ից 17-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 2 դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 38 դեպքից բացահայտվել է 28-ը, յուրացման 2 դեպքից 1-ը, կողոպուտի 4 դեպքից 2-ը, ապօրինի ծառահատման 2, խարդախության 14, շորթման և խուլիգանության 1-ական դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 20 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2, գողության 5, խարդախության և յուրացման 1-ական դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 21 պատահար, 1 մարդ զոհվել է, 20-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհատվածներում եւ մայրաքաղաքում։ Փետրվարի 10-ից մինչեւ 19-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 79 տրանսպորտային միջոց։ 22-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստավ վիճակում, իսկ 55-ը առանց համապատասխան փաստաթղթերի եւ այլ խախտումների համար։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու բաժնում տարբեր հանրախանութներից ահազանգեր հնչեցին կոնյակի գողության վերաբերյալ։ Անհայտ անձը ծխախոտ գնելու պատրվակով մտել էր խանութներն ու դուրս եկել հարուստ ավարով։ Բացառապես կոնյակ էր գողացել։ Մի քանի ժամում հասցրել էր մոտ 200 000 դրամի։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումները բաժնի իրավապահներին տարան Չարենցավան քաղաք։ Չէին սխալվում, նշված գողությունները կատարել էր Չարենցավանի բնակիչ Կարեն Հարությունյանը, որը տեղի ոստիկան բաժնին ներկայացրեց գողոնը։ Հարությունյանը խոստովանեց, որ Մարտունու սուպերմարկետներից մեկից հունվարի 19-ին էլ կոնյակ էր գողացել, դուժողին պատճառելով 45 000 դրամի նյութական վնաս։ Նույնքան դրամի կոնյակ էր գաղտնի հափշտակել նաև նախորդ տարվա դեկտեմբերի 31-ին Արտաշատի մի խանութից։ Հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Առանց իրացնելու նպատակի ապօրինաբար թմրամիջոց շրջանառելու համար նախկինում դատապարտված Կարեն Հարությունյանը ստորագրության բաց է թողնվել։ Նախաքննությունը շարունակվում է։